Հանրապետական ների մեծամասնության Պամանեի կոնգրեսում 2018 թվականի ամենանշանակալից իրադարձություններից մեկը Գերագույն դատարանի դատավորի պաշտոնում նախագահ Թրամփի ներկայացրած թեկնածու Բրետ Քավանոյի անվան շուրջ առաջ եկած խնդիրն էր։ Սեռական անարգանքի մասին ներկայացրած մեղադրանքը Քավանոյին դրել էր ծանր իրավիճակի մեջ, կանգնեցրել այս պաշտոնում չհաստատվելու վտանգի առջև։ Սակայն հանրապետականների մեծամասնությամբ սենատում նրա դժվարին հաստատումը ցույց տվեց, օրենսդիր մարմնում առկա մեծ բաժանումը։ Դա արտահայտվեց նաև կոնգրեսի միջանկյալ ընտրություններում, երբ երկու կողմերը խոսում էին կառավարության ժամանակավոր դադարի հնարավորության մասին։ Սոցիալական մամուլի ղեկավարները անցնող տարվա ընթացքում փորձում էին փակել կեղծ լուրերի և օտար երկրների կողմից մեջամտության պատճառով առաջ եկած վնասները։ Իսկ Մեքսիկայի հետ սահմանի վրա ընտանիքների անդամներին միմյանցից բաժանելու Թրամփի վերջակազմի քաղաքականությունը ավելի էր սրում ներգաղթի հարցում առկա խնդիրները։ Դրան ի հավելումն գումարվում է այն 800,000 երիտասարդների խնդիրը, որոնք ԱՄՆ են բերվել մանուկ հասակում առանց գրանցման օրինական փաստաթղթերի և այսօր կանգնած են վտարման վտանգի առջև։ Բայց չէ որ նրանք այսօր երիտասարդներ են, որոնք այստեղ են մանուկ հասակից և հասակառնելով ԱՄՆ-ում ունեն այստեղ իրենց ապագան կառուցելու երազանք։ Հանրապետականները խոստացել էին, որ եթե իրենք հանրապետական նախագահի ղեկավարման օրոք մեծամասնություն կազմեին ներկայացուցիչների պալատում ու սենատում, չեղարկելու էին Օբամակերը։ Այդ հույսերը նրանք կորցրին, երբ դեմոկրատները հաղթեցին ներկայացուցիչների պալատում, և 2018 թվականը ավարտվում է այնպես, ինչպես սկսվել էր, երբ պետական հաստատությունները կարող են շուտով ժամանակավորապես փակվել, քանի որ կոնգրեսում չեն գալիս համաձայնության ներգաղթի հարցերում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։